Մարինա Լենա, ինչքան շատ են տույաները, ամբողջ տան երկայնքով տույաներ են։ Շատ սիրում Ու համաձայն եմ հետ, որ սենց առանձնատան շատ քիչ կան, որ սենց խնամված կոկի կանաչապատ բակ ունեն։ Շատ մեծ է բակն էլի, դեպ հողամասը 1000 քառակուսի է։ Գտնվում ենք Բագրևանդում, գնանք տան ներսը նայենք։ Գնացինք։ Առաջին հարկում մեծ նախասրահ ունենք։ Շատ մեծ հյուրասենյակ, վիտրաժային պատուհաններով, տեսան դեպի ետնամաս, շատ գեղեցիկ խնամված ամեն ինչ։ Լուսավոր է բավականին։ Վաճառվում է գույքի տեխնիկայի հետ միասին։ Ունենք առանձնացված խոհանոց, ամբողջովին կահավորված տեխնիկայով, իսկ այս դռնից ներս մեծ լվացքասենյակ է։ Առավելություններից ուզում եմ շեշտել, որ առաջին հարկում կա ննջասենյակ, բավականին հարմար չափերի, տարեց մարդկանց համար շատ հարմար է, որպեսզի երկրորդ հարկ չբարձրանան, ու սանհանգույց լոգասենյակով։ Սա էլ տան հետնամասն է, ինչպես տեսնում եք, բավականին ընդարձակ։ Շատ խնամված է, գեղեցիկ, անաղմուկ, արևոտ։ Ի դեպ, ստեղ ունենք նաև տարածք, որը թողել են լողավազանի համար։ Ամառային խոհանոցը ունի սլայդ դռներ, դա շատ հարմարավետ է իրականում։ Մանղալ ունենք ստեղ։ Շատ հարմարավետ, մեծ, գույք, տեխնիկա, ամեն ինչ կա, մի քանի մուտքով։ Իդեալական տեղ։ Իդեալական տուն է, շատ անաղմուկ, հաճելի։ Ջան, սիրուն աստիճաններ են, չէ՞, Շատ սիրուն է ամեն ինչ, շատ ճաշակով է վերանորոգված, Մինիմալիստիկ։ Առանձնատան բնակելի մակերեսը 240 քառակուսի է։ Երկրորդ հարկում ունենք 4 ննջասենյակ։ Սա առաջինն է, ինչպես տեսնում եք, հարմար չափերի է, բարձր առաստաղ, ֆրանսիական պատշգամբով, պահարաններ, հեռուստացույց, ամեն ինչ կա։ Սա երկրորդ ննջասենյակն է, շատ սիրուն կահավորված, ելքով դեպի բաց պատշգամբ, բավականին մեծ պատշգամբ, տեսարանով դեպի ձեր սեփական բակը։ Երրորդ ննջասենյակը էլի գեղեցիկ կահավորումով, վերանորոգումով, ֆրանսիական պատշգամբով։ Ուզում եմ ուշադրություն դարձնեք, որ բոլոր ննջասենյակները շատ մեծ են ու հարմար չափերի են։ Սա էլ չորրորդ ննջասենյակն է, էլի բավականին հարմար չափսերի, այստեղ զգեստապահարանով։ Սա էլ լոգասենյակ սանհանգույցը։